Օրերս երգիչ Գուրգեն Դաբաղյանի մայրիկի ծննդյան տարեդարձներ։ Այս առիթով Գուրգենն Instagram-ի էջում սթորիներ էր հրապարակել դրանքից գրելով հետևյալը. «Մամջան, շնորհավոր ծնունդդ։ Միշտ մնա մեր կողքին»։ Գուրգենի մայրիկին ջերմ շնորհավորել էր նաև երգչի զոքանչը Անի։ Նա գրել է հետևյալը. «Շուշան ջան, ծնունդդ շնորհավոր։ Լինես միշտ առողջ ու շրջապատված քո սիրելի մարդկանցով»։ Հավելենք, որ Գուրգեն Դաբաղյանի զոքանչը բավականին ակտիվ է համացանցում։ Օրերս նա լուսանկարեր հրապարակել, ցուցադրելով իր անթերի կազմվածքը և գլամուրային կերպարը։ Հավելենք, որ Անին հաճախ է հրապարակում նրանում դուստրերի մասնակցությամբ, սակայն քչերին է հայտնի, որ նա նաև որդի ունի։ Օրերս Անին եզակի սթորի է հրապարակել որդու հետ։ Ի դեպ, վերջերս բավականին ակտիվ է համացանցում, նա պարբերաբար մանրամասն է ներկայացնում իր կյանքից, այդ թվում ընտանեկան հրապարակումներ անում։ Գեղեցկուհի մայրիկիս հետ լուսանկարներից մեկի ընկից գրել էր տղան։ Նշենք, որ Անին անընդհատ հրապարակումներ է անում, ներկայացնելով մանրամասներ իրենց առօրյայից։ Միշտ ներկայանում է վերջինս գեղեցիկ և խնամված կերպարներով։ Բաժանորդագրվեք մեր ալիքին, սեղմեք զանգակի վրա, որպիսի առաջինը դուք տեղեկացված լինեք վերջին և ամենաթեժ լուրերից։